Բույսերը ջրիր այս պարս միջոցով, արագաչը պարտամ ծաղկումը հարուստ բերքը երաշխավորված են։ Entertrain կայքը ներկայացրել է պղպեղի և լոլիկի սացիլների սնուցման գործող միջոց։ Շատ այգեգործներ նշում են, որ բույսը ջրի մեջ լուծված խմորիչով ջրելու դեպքում ավելի համուր են լինում և ավելի լավ բերք են տալիս։ Իսկ գարեջրով ջրելու դեպքում բույսերն ավելի ուժեղ կլինեն, կայուն հիվանդությունների նկատմամբ։ Նաև ավելի հեշտ կդիմանան սացիլմանը և փոխպատվաստմանը։ Բաղադրիչները 1 լիտր գարեջուր, 10 լիտր զուլալ ջուր։ Պատրաստումը և կիրառումը։ Զուլալ ջրի մեջ լցրու գարեջուրը։ Ստացված լուծույթով ջրիր բույսերը հենց արմատի տակից, սկսած առաջին տերևի առաջանալու փուլից։ Տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։